Վերջին ժամանակներս շատ է շահարկվում տեսակետը, որ թմրանյութերի շրջանառությունը, կիրառությունը շատացել է ու ակտիվացել է։ Ձեր վիճակագրությունը այս կապակցությամբ։ Մեր ունեցած ստատիստիկան չի արտահայտում այն պատկերը, որ կա։ Թմրամիջոց գործածող շատ մարդիկ իրանք դուրս են մնում թե առողջապահական համակարգի տեսադաշտից, այսինքն չեն դիմում բժշկական օգնություն ստանալու, եւ դուրս են մնում նաեւ իրավապահ մարմինների տեսադաշտից։ Ու պատկերացրեք, այս հաշվառումը, որ ես հիմա ասում եմ, դա 24 թվականի վերջի դրությամբ 7800 անձ թմրամիջոց գործածող մեր հանրապետության նարկոլոգիական ծառայությունների կողմից թմրամիջոցներով պայմանավորված հաշվառված անձանց թվաքանակն է։ Անչափահասների քանակը այդ 7800-ի մեջ ընդամենը 7 հոգի է։ 18 տարեկան հաշվառված ներկայումս ունենք 13 անձ։ Իհարկե, նույնիսկ մեկ անչափահասի թմրամիջոց գործածելը արդեն լուրջ պրոբլեմ է ու մենք պետք է, ասենք, մտահոգվենք այդ հարցով, բայց մեկ-մեկ շատ է ուռճացվում ուղղակի, որ դպրոցներում է հասանելի եւ այլն։ Իրականում հա ունենք անչափահասներ, որոնք գործածում են, բայց այդ թվերը չէ, էլի տենց որ ներկայացնում են հաճախ։